mi kich koma tso khana tso ere khana arten amel mi khndo ala to ta kides inch kane vakhetsen kitem kokocha kitem դուք ձեզ լավ եք զգում լավ եմ Ջուտին բերեցինք, որ տեսնես, ան էլ ճանապարհին քնեց ոնց եմ կարոտել տվոս ինքն էլ քեզ ա կարոտել Մեկ-մեկ եմպես էր լացում, տանը քեզ էր փնտրում սենյակներում։ Մենակ քո սենյակում է քնում, գիտես։ Հա։ Ու։ Երեխես գիտի դու ես իր մաման։ Քեզ շատ է կարոտում։ Հիմա մտածում ա տեսնես ուր ա մամաս, որ ինձ պահում էր։ Շատ էինք վախեցել։ Ես էլ էի վախեցել, Սուսան։ Շատ էի վախեցել։ Երբեք չեմ կարող նկարագրել այն պահը, թե ինչ եմ զգացել։ Շատ էի վախեցել։ Այնքան անսպասելի եղավ, որ չհասցրեցի թեքվել Գոգոյին էի նայում, ով հանկարծ Մեքենայի ձայնը լսեցի ու հասցրեցի երեխուս այլակը հրել ու էլ չեմ հիշում մեկ էլ մի պա Գոգոյի ձայնը լսեցի Լավ, մամ, պետք չի հիշել այդ մասին Վերջ, անցավ գնաց Բարի լույս։ Ուր ես գնում։ Ընկերուս մոտ։ Ընկերուհուտ։ Հա, շուտ կգամ։ Արի, որովհետև քեզ հետ խոսելու բան ունեմ։ Ասա, պապ։ Կգաս կխոսենք։ Լավ, ես գիտեմ ինչ ես ասելու։ Ավելի լավ։ Պապ, դու զայրացած ես ինձ վրա։ Ամենևին։ Այսինքն ամեն ինչ նորմալ է։ Գնալի հետը խոսենք։ Ման խոսակցությունները ոտքի ուղի չեն անում։ Պապ, ես քեզ շատ եմ սիրում։ Ես կբացեմ։ Բարև ձեզ։ Բարև աղջիկս։ Ներս եկեք։ Շնորհակալ եմ։ Բարի լույս։ Բարի լույս, Արշակ։ Հուսով եմ ուրախ լուր ունես։ Լավ, շատ լավ լուր։ Դե։ Դեռ իհարկե շուտ է որևէ բան ասելու համար, բայց ամենակարևոր բանը ստացվել է։ Ինչ է։ Օրգանիզմը շատ լավ է արձագանքել դեղերին։ Բոլոր անալիզները հանձնել են։ Կես ժամ առաջ խոսում էի կնոջս հետ։ Նա ասաց, որ բժշկի մոտ կասկած չկա, որ տղաս կբուժվի։ Բարքստո։ Բարքստո, գիտես, որքան ուրախ եմ քեզ համար։ Ախ, Տիգրան, չգիտեմ ինչ ասել, շնորհակալությունն այնքան քիչ բան է։ Արշակ, կարծեմ մենք պայմանավորվել էինք, չէ՞, որ չենք խոսելու շնորհակալության մասին։ Չեմ կարող չխոսել, Տիգրան։ Արշակ, արշակ, մի մոռացիր, ով ես դու, ով եմ ես։ Չեմ մոռանում, Տիգրան, բայց չգիտեմ քո առանձնահատկության տակից ո՞նց են դուրս գալու։ Այդ թող տղատ առողջանա։ Դա ինձ համար ամենամեծ շնորհակալություն կլինի։ Էխ, Տիգրան, տարին շատ վատ ավարտվեց, բայց ո՞նց որ թե լավ է սկսվում, չէ՞։ Հա, գիտես, որոշել եմ ծննդյան տոներին բոլորին հավաքել, միասին նշենք,
Նոր տարին շատ տխուր անցավ, բայց ուզում ծննդի ընտանիքներին բոլորը կողքից լինեն, բոլորը։ Ես էլի մենակ եմ, գիտես կինս տղաս Փարիզում են։ Ես երջանիկ կլինեմ, եթե միանաս մեզ։ Հաճույքով կգամ։ Ուրեմն կսպասեմ։ Արդեն լավ է։ Տիկին Ալա, մեզ շատ զարմացրեցիք, չենք սպասում, որ ապակինումը այսքան արագ կլինի։ Ուրիշ տարբերակ չունեի։ Աննայից վախեցաք։ Հա, Աննայից վախեցա։ Այդ ինչ վախենալով էլ ոտքի կկանգնես։ Դու ես? Ահա։ Ինչ խաբար ա։ Եկել եմ, որ խոսենք։ Խոսի լուսում եմ։ Լսիմ։ Նախքան ասել էդ մեծ շնորհավոր ինձ, Գարիկի տնկերը արդեն 3 օր ա զանգում ա ինձ։ Գարիկը իմը չի։ Հա, գիտեմ։ Զանգում է, որ հարցնեի ո՞նց ես, ի՞նչ ա եղել։ Էն էլ չէր պատասխանում։ Գարիկն էլ խնդրել էր, որ գայինք այն օրը ձեր տուն, եկանք տուտանը չէր։ Գժվել ես։ Ինչի՞։ Ո՞նց ես Գարիկին վերել իմ տուն, եթե դու գիտես, որ մենք չենք հանդիպում։ Դե ուզեցի տղայի լավություն անեի։ Լավ, մեկը անիմաստ է քեզ հետ վիճել։ Ասա ի՞նչ էիր ասում, բա։ Խնդրում եմ, որ ինձ հանգիստ թողնես։ Ինչ։ Հա, չես լսում։ Այսինքն չզանգեմ քեզ։ Ես ամուսնանում եմ ու չեմ ուզում, որ խանգարեք ինձ։ Այսինքն մենք ենք քեզ խանգարում։ Իսկ ինչ ես կարծում, Գարիկին իմ տուն բերելը խանգարել չի։ Նեսուր խնդրում եմ, ինձ այլևս մի անհանգստացրեք։ Պարզա։ Շորտս ասում։ Հա, դա էլ ծտանցերել է։ Աննա, ես եվ կկարողանամ գոնե նստել։ Մամ, այդքան միշտ ապի։ Ինձ ասա, երբ կարող եմ։ Մամ, ես հասկանում եմ, որ դու հիմա քեզ ավելի լավ ես զգում, բայց դա չի նշանակում, որ դու արդեն առողջ ես։ Աննա, ես հասկանում եմ, որ կարող եմ չքայլեմ։ Մամ, եմ, որ դու ինձ հետ հիմա խոսում ես, դա արդեն հրաշք է։ Ու պետք չի, որ այդպես մտածես, ամեն ինչ լավ կլինի։ Ես հասկանում եմ, ամեն ինչ մի նեղվի։ Իսկ Վարդանից ինչ կա։ Նորություն չկա։ Լավ, նորություն չկա։ Այսինքն մամարի հետ խոսենք այդ մասին։ Աննա, ինչ ա եղել։ Պարոն Գնունի ոչ մի բան չկարողացավ անել։ Այսինքն դատա լինելու։ Եվ ի՞նչ։ Մամ, Վարդանի վրա շատ ծանր հոդվածներ կան։ Ինքդ էլ ես հասկանում, զենք ա պահել ոստիկանների վրա, ինչ-որ մեկի վրա կրակել ա, ու այդ ամեն ինչն էլ գումարվել ա իրար ու… Այսինքն, երկար ժամանակ նստելու։ Ասում են 8 տարի։ Ինչ։ Մամ, մենք ոչինչ չենք կարող փոխել։